Վատ չի լինի մեծ հաշվով, վատ չի լինի ֆրանսիական նրբագեղություն, ճաշակ, ճարտարապետություն, աշխարհակալ մտածելակերպ, բայց ոչ պակաս դաժան արունարբու ժողովուրդային գիտես ինչ կա, երբ որ խոսում ենք պատմության էջերից, մեզ թվում է թե բոլորը այնքան անգլիացիները, այսպես սուրճը, թեյը ձեռքներին, շաքար, եղեգը բացի հումորից ուրիշ բան չեն արել, չէ՞, բայց արի ու տեսորտը ահա որ բան արել։ Գիտեք ինչն է, իմ մոտ այդ տպավորությունն է թողնում էլի, որ իրանք անցել են այդ ժամանակները, այդ անցել են այդ թոհու բոհով, իրար մորթելով, իրար էս անելով, այն անելով, ոնց որ մարդու զարգացումը որ նայես, չէ, այդ քարանձամը որ ապրում ենք, մեկը գար հարցենք մեր մոտի ծառից ուզեր մի հատ խնձոր փոքր, կտանք սպանեին, որտեվ survivor-ի խնդիր էր, կամ դու կենթանի մնաս կամ ինքը կամ քո եղնիկին բռնեին, մորթում էին իրար, հետո քիչ եւ այդ շարժումը այդ առաջընթաց ճանապարհը ժողովուրդները հավասար ձևով չեն անցել, տարբեր բաներով են անցնում, էլի, մինչեւ հիմա մարտակերներ կան բանում Ավստրալիայի բաներում, Դարապես այս դաժան ժողովուրդ կոչվածի շուրջ էլի, որ ասես մտորում ես, ով ոնց ինչու, հասկանում ես, որ այն արժե համակարգն ու այն բարքերը, որոնք արմատացել են, օրինակ անգլոսաքսոնները մեծ հաշվով իրենց բարքերն են աշխարհին թելադրել։ Լավ ավատ այդ ուրիշ հարց է, այ իրանց դաժանությունները կարծես մոռացվել է։ Իսկ այն ժողովուրդները, ովքեր չեն թողել այդ աշխարհ քաղաքական չոր նստված, իրանց մենակ դաժանությունն ենք հիշում։ Օրինակ մոնղոլները, թուրքերը, չէ, ասեմ, որտեվ ասեմ մոնղոլական բացի ծեծ ու ջարդից բան չես հիշում։ Ինչ քաղաքականություն ա թողել։ Նա հենց այդ մոնղոլների մասին անցյալ օրը մի բան էին նայում, մի հատ կիներ, պատմաբաներ մոնղոլ ցակումով, ակցենտով անգլերեն էր խոսում։ Ուրեմն ասում է մոնղոլը այդ ամբողջ արշավանքների ընթացքում թաթար մոնղոլական թիվ ասեց ինչքան մարդ է մահացել էլի ու ասում է էսի որ դարում ասում է դուք ասում է 20-րդ դարում քանի միլիոն բռնեցիք իրար մորթեցիք ասում է 20-րդ դարում այդքան արդեն պետք է զարգա հիմա ասում է ով է վայրենին ասում է մոնղոլները թե դուք իսկապես որ մտածես թե թվով թե տարեթվով ահա որ է ասենք առաջին համաշխարհայինը վերցրու կամ երկրորդը որն ուզում եք վերցրեք որ իրար ասում է հետո մոնղոլների անունն է դուրս եկել դա ճիշտ է ասում Դե թաթար մոնղոլների պարագայում դեղ միջնադար էր մեծ հաշվով, իսկ 20-րդ դարում ինչեր արեցին քաղաքակիրթ աշխարհում, այդ առումով բան չասեցի, եւ այդտեղ է որ պատմության հեգնանքն է, էլի, կայանում, բայց հեգնանքը միայն պատմության մեջ չէ, արվեստի մեջ էլ է ու այսօր ողջ օրը քանդակագործի հայտնի մի քանդակ էին էլի քննարկում, տեսակ վերջը Քանդակը դիր թող ժողովուրդը տեսնի ով չի տեսել էլի Դե բոլորին ցույց եմ տվել բայց խնդրեմ իմանանք ինչի մասն ենք խոսում Եվս մեկ անգամ Պարուսևակնի քանդակն է մեր շատ հայտնի եւ ասեմ ես հավանում եմ իրան շատ լավ քանդակագործ եմ համարում Թոքմաչյանի քանդակն է բայց մի հատ տեսեք նայեք Հեսա ցույց եմ տալի խնդրեմ հարգելի բարեկամներ առանց ավելորդ էմոցիաների ահա Ասել մեր վերլուծականի մեջ վերջը հանեցին ժողովուրդը քվեարկեց հանելու օգտին հա այսօր մի րոպե էդի կարճան որտեվ կարևոր է ուրեմն ամփոփվել են Թոքմաջյանի քանդակի հերացման վերաբերյալ անցկացած հարցման արդյունքները Տուն թանգարանը ընդգծում է որ հաշվի են առնվել միայն զանգակատուն համայնքի բնակիչների քվեները համայնքի բնակիչների քվեարկության արդյունքներով 79.9 Այսինքն 80 եւ 20%-ային հարաբերությամբ որոշում է կայացվել զանգակատան միջնակարգ դպրոցի բակից հեռացնել վերոհիշյալ քանդակը։ Սոցցանցերում արդեն 10 օր չեն դադարում բուրըն քննարկումները դպրոցի բակում տեղադրված հրճակավոր բանաստեղծ Սևակի արձանի շուրջ։ Հիմնական պնդումներ այն մասին են, որ տրավերտինից քանդակված կիսանդրին չի արտացոլում Սևակին նրա կերպարը։ Լավ, այսպես հիմա Սա ինչպես է վարպետը արդարանում Նախ չգիտեմ արդարանալ պետք է պետք չէ որտեվ արվեստը շատ սուբյեկտիվ բան է հա ձևաչափ է բայց ասում սա նվեր էր հարգելի պարոն Թոքմաջյան
Ախր ով է որ Միջաշում ցաննվերեր այդպես է բառը։ Հա, էլի իբր սա նվերեր իսկ դուք բան ու շատ անվայլուչ արտահայտություն արեց լրատվականի եթերում, ասելով որ դե գեղացիները ինչ պիտի հասկանան ինչա արվեստ։ Է ձևի։ Հա։ Հա։ Հարգելիս, բայց եթե կները 1000 անգամ ներողություն ես բարի համար, հա, որ ասում եք գեղացիները ինչ պիտի հասկանան, բայց չէ որ այդ նույն գեղացի տղայի արցանն է քանդակում, ով որ հայ մտքի հանճարներից մեկն են որակում որպես։ Այդ նույն գյուղից չէր այդ սևակը։ Այսինքն նախ այդ բառամթերքը ինքնին շատ վիրավորական էր, երկրորդը իսկ ով է ասել որ միշտ բոլոր ձեր արցանները պիտի ծափերով ու սալյուտներով դիմավորեն ու ընդունեն։ Այսինքն մարդ պիտի գոնե 90 տարեկանի շեմին պատրաստ լինի քննադատություն լսել։ Մանավանդ լավ արցաներ կերտելա, Կարաբալային սիրում են այդքան, Սարյանի արցանն է Մարտիրոսյանի այդքան Կոմիտասի արձանն է Կոմիտասը այնտեղ Արտաշես, բան չէ, Արտաշես չէ, Տիգրան Մեծինը արել եք էլի լավից վատից։ Հիմա տեսեք, այդ բառը չէ որ օգտագործում է ինքը, որ ասում է գյուղացիներ ինչ։ Ուրեմն պիտի սրանից հետո պարոն քանդակագործ, պարոն Տոկմաջյան, Հարգարժան, թանգանք, որ քանդակում եք, տակը պիտի գրեք։ Այդ գյուղացիների համար է, թե քաղաքացիների համար է։ Մի հատ էլ ուզում եք պահեք ընդհանրապես հանճարների համար, Սփյուռքահայերի համար առանձին։ Հա, դրանք համար էլ քանդակեք։ Էս ինչ ոչ մարդկային բանը, դա ասելու բան է, բա։ Դա այդ ով ուզում ես եղի, ել չեմ ասում քանդակագործ, բա այդ ասելու բան է, ինչ կհասկանա։ Եվ ախր գիտես ինչի վրա եմ զայրանում, մարդկանց ոնց կարելի է հաշվի չառնել։ Եղբայր, ինչ ուզում ես դու արա, մեզ դուր չի եկել, վերջ։ Հիմա դու գնա արի սյուրռեալիզմից խոսա, աբստրակցիոնիզմից խոսա։ Լավը չի քանդակը, չի ստացվել, եղբայր, հասկանում եք։ Հա, օքեյ է, որ չստացվի վերջը։ Եթե մարդ 90 տարի զբաղվում է այս գործով, 88 տարեկան է Տոկմաջյանը, եթե վարպետ է այսքան տարի աշխատել է ու դեռ չի հասկացել, որ կարա մի գործ լինի, որ չստացվի, ուրեմն մի քիչ սխալ բնագավառում է երևի, որովհետև հիմա ոնց որ մենք ամեն եթեր ասենք ստացվի մեր մոտ, կլինի, չկա տես բան։ Absurd է ամոտենում էլի, գիտես ինչ, չի ստացվել, այդ արձանը պետք է թափվեր, լինում է, հա, քանդակում ես, չի ստացվում, այս կամ այն կողմ, բայց եւ ամենակարևորը եւ այստեղ իհարկե ով է առաջ գալիս, Տիկին Հակոբյանը։ Տիկին Հակոբյանը։ Առավոտ կարդացի ներվերս բան եղավ, չէ՞ չեմ կարող մանք ստանամ այն։ Հիմա տեսեք մեր Հարգարժան առաջին տիկինը ինչ ա գրում։ Բայց մոտավորապես այդ ոգու մեջ է, էլի, որ մեզ նվաստներից չենք հասկանում։ Նախ մի բան հարցնեմ ձեզ, քանդակի հասկանալը ո՞րն է։ Ո՞րն է, ինչ հասկանում ես կամ չես հասկանում։ Ինչ է դա ասեն նկարի հասկանալը։ Եթե կինո լինի, ասենք սյուժեն կարող է հասկանալ, չհասկանալ, այդ մեր քանդակի հասկանալը ո՞րն է, բացատրեք։ Վայ։ Դե նույնն կտավը, ոնց։ Նույն։ Լավ, Աննա Հակոբյանը Սոցցանցի իր էջում գրառմամբ անդրադարձել է Լևոն Թոքմաջյանի Պարուսևակի քանդակի շուրջ բարձրացած աղմուկին ու քննադատություններին։ Այս համատեքստում հրապարակելով համաշխարհային ճանաչում ունեցող մի քանի նկար եւ գրել։ Ուրեմն նկարներն են Պիկասոն, որին տենց անկապ բան այդ մի քանի կան, դա մասին չի խոսքը։ Մեջբերում եմ առաջին տիկնոջը։ Լուսանկարներում համաշխարհային հրճակ ունեցող արվեստագետների գործեր են։ Մի մասը ինքնանկարներ, որտեղ նրանք գրեթե անճանաչելի են կամ առավելագույնս տձև եւ տգեղ։ Մյուս մասը քանդակներ են, կոմպոզիցիաներ։ Մեկը վերնագրված է ընտանիք, մյուսը քայլող մարդը, երրորդը մարդը շարժվաներ, չորրորդը թակավորն ու տակույն եւ այլն։ Բոլորը տձև են, տգեղ, անհասկանալի։ Որևէ մեկը հնարավոր չէ նույնականացնել մեր ոչ արվեստագետներիս աչքին հասանելի օբյեկտների հետ։ Այսինքն եթե մենք արվեստագետ չենք, մենք չհասանելի չի, հասու չի մեզ դա։ Մարդ ասելով մենք տեսնում ենք մեզ ծանոթ ֆիզիկական կառուցվածքով մարդ։ Քանդակագործը տեսնում եւ ստեղծում է անհասկանալի, լղար երկար մի բան։ Պաբլո Պիկասո ասելով մենք պատկերացնում ենք մեզ նման մարդ։ Ինքը իրեն պատկերացնում էր մարդու եւ գորիլայի միջև մի բան։ Ինչու՞։ Որովհետեւ նա այդ պահին ստեղծում է ոչ թե սեփական դեմքը, այլ մահվան հետ հանդիպում է։ Լևոն Թոքմաջյանը ուրեմն եծրահանգում արել էլի, վայ մեռնեմ արևից, որ ուրեմն քանդակել է ոչ թե Պարուսևակի դեմքը, այլ անլռելի զանգագատուն պոեմը, այնպես ինչպես ինքն է դա տեսնում եւ այնպես ինչպես մենք դա չենք տեսնում։ Դրա համար էլ Լևոն Թոքմաջյանն է քանդակագործը, իսկ մենք ամենքս
Մեր գործին ենք եւ կարծես թե արվեստից, նկարչությունից եւ քանդակներից շատ բան չենք հասկանում։ Եթե հասկանայինք, ստորև վերված արվեստի գործերի համաշխարհային հրճակի գաղտնիքն էլ կհասկանայինք, բայց սրանք բոլորը մեր աչքի համար տգեղ, տձև եւ անհասկանալի բաներ են, որոնցից ոչ մեկու մարդ ինքն նման չէ եւ առհասարակ մարդու էլ նման չէ, գրել է Տիկին Հակոբյանը։ Միայն դու ես մարդու նման Տիկին Հակոբյանը, ես չեմ տեսել ուրիշ մեկին ձեզ նման սիրուն, հասկացող, արվեստից, փիլիսոփայությունից, կյանքից ընդհանրապես։ Կեցցե Տիկին Հակոբյանը։ Ես առաջարկում եմ 26 թվականի ընտրություններին ոչ թե վարչապետ առաջարկել այս տեխնոջը գա փրկի մեզ համար։ Փրկյամեսի չար է։ Դե այն դեպքն է, որ արվեստը սուբյեկտիվ բան է, որպես դիտարկում, այստեղ չգիտեմ ինչ ասեմ։ Այսինքն չենք հասկանում կարճ ասած, մենք չհասկացանք, ինձ շատ լավ գործ էր, մենք չենք հասկանում, անճաշակ ենք եւ արվեստը։ Դե սիրելիներ, այդ գործը վատ է, այդ գործը պետք է լի աղբաբան։ Եվ ես շատ ուրախ եմ, որ մեր ժողովուրդը 80% ձայնով ասել է, որ վեկալեք տարեքստի դու գնացեք նայեք դուք տարկոտոնը նջասենյակում դիր ինչքան ուզում ես նայ։ Ախր էսթետիկա կա, չէ, էսթետիկա։ Իրան թվում է, եթե սյուրռեալիզմա կամ եթե աբստրակցիոնիզմա, ուրեմն ամեն ինչ կարելի է։ Աբստրակցիոնիստներն են ամենավատ նկարները նկարը, որ նայում ես գիշերը քունդ չի տանում, հասկանում եք դուք։ Բայց դարձան դասականներ շատերը։ Չի նշանակում, եթե աղավաղված է, ինքը ուզում է ասի, որ եթե ինքը դեմքը նման չի լինում, մենք արդեն չենք ընդունում արձանը։ Ոչ, դա այդպես չի, մենք էսթետիկա ենք ուզում ենք նայենք հաճույք ստանանք այդ նկարին, այդ քանդակին։ Բայց այդ դասականներ դարձան շատերը, այդ ձեր ասած անճոռնի նկարների հեղինակները շատերը դարձան դասական։ Բայց դա ուրիշ բան։ Ես ասեմ, այն բանը բերել Պիկասոյի կեսից ավելի նկարներից ես զզվում եմ։ Զզվում եմ ուղղակի, որտեվ հակամարտկային է, հակաէսթետիկական է։ Ու գիտեք ինչ է որ Պիկասո, ուրեմն ոնց կարող է Պիկասոն վատ նկար նկարի։ Գնացեք նայեք, ինչքան սարսափելի նկարներ։ Գերնիկայից սկսած այդ անմարտկային ինձ համար դա բան չի, ես բոլորովին բացի այդ արվեստը էլի ենք ասում, ինքը սուբյեկտիվ ժանր է, որ օքեյ, Դերենիկը չի սիրում, Պողոսը սիրում է, մեկը հավանում է, մյուսը չի հավանում եւ դա չպիտի լինի պարտադրող եւ ահա տանում ենք դնում ենք այս ինչտեղը, սա լավն է, սա ճիշտ է, էսա այն է։ Եվ ժամանակի ընթացքում է, չէ, գնահատականը տրվել։ Քիչ առաջ ներկայացված նկարների հեղինակներով միանգամից չմեծարվեցին։ Ժամանակը անց է ինչ որ բան է փոխվել, արժեհամակարգը գուցե փոխվի, բայց տանել դնել դպրոցի դիմացը ասել չէ էսթետիկա, գեղեցիկա էս, մի քիչ չգիտեմ, ես էլ Ոչ եք հասկանում, դուք բան չեք անում, էլի, ուրեմն դուք արվեստի չեք անում։ Ուրանդեղ ոչ պրոպորցիա կա, ոչ մի բան չկա։ Նայում ես սիրտդ մխկտում այ մարդ։ Չէ, շատ վատ, շատ ոնց որ ասենք մսուր մանկապարտեզի ինչ որ մեկի անճոռնի, ասենք Սևակը կներեք, բայց ոչ Մարլոն Բրանդոն էր, ոչ Ալեն Դելոնը, բայց այդ աստիճան չէր էլի, որ մարդուն քանդակես Ախր բանը ամփոփությունն է երևում, նաև դենց ես այնտեղ բան չեմ, որ ասում եմ անլրելի զանգակատունն է քանդակել։ Ինչ է դա, ուր է անլրելի, ես որտեղից պիտի ենթադրեմ, որ ինքը անլրելի զանգակատունն է քան։ Հիմա ասենք, եթե չի ստացվում բեմքը, ասում ենք ուրեմն էս է արել, հա, կամ ուրեմն այս ինչ մանկական բաներ է, էլի, Տիկին Հակոբյանն էլի, հերիքա էլի, վայ։ Ստեղ կոմենտներում ասում են Երևանում ցավոք անճաշակ արձաններ էլի կան ու նայում ես ու ամաչում։ Էսենց աղմուկ բարձրացավ նաև մեր սիրելի Արնո Արությունիչ Բաբաջանյանի արձանի բացման ժամանակ, ինչ քննադատություններ էր, բայց հիմա տեսեք ոնց են սիրում։ Միգուցե համեմատականներ անցկացնենք դրա շուրջել։ Նախորդ ասեմ, ես էլ եմ դեմ այդ քանդակին, դուրն էլ բացարձակ չի գալի, դա անճոռնիությունը հակաէսթետիկա։ Բայց արդարության համար ասենք, որ Արնո Բաբաջյանին էլ ահա որ քննադատեցին քիթը մանավանդ ձերքերի այդ կազմվածքը բանը ես էլի չեմ սիրում այդ արձանը այդ մտահղացումից դուրս չի գալիս բայց այնտեղ գոնե կատարում կա գեղարվեստական այստեղ ոչ մի բան չկա էլի այս մի ոչ մի բան կա այնտեղ ինչ որ sense էմոցիա կա բան կան էլի ինչ որ հա դու կարող գա չգա բայց քանդակ է ասա քանդակ չի ախր Շատ վատ է իրոք, շատ վատ։ Բարեկամներ արտահայտվեք մեկնաբանություններում տեսնում եմ բոլորիդ հաղորդագրությունները։ Եվ շատ հետաքրքիր բան է, ուրեմն Փարիզում ով որ չի եղել խորհուրդ եմ տալիս շատ կան։ Ժամանակակից արվեստի թանգարան ունեն։ Հա Նյու Յորքում էլ կա, բայց Փարիզինը
արտակարգ մի բան է, հա։ Գիտեք ինչով մարդկային խոսքի վերջի խոսքն է, էլի ժամանակը արտահայտում են դեռ։ Դուր գա, դուր չգա այդ մի կողմ։ Ու իրենց մոտ շատ մեծ խնդրեմ էր, երկար ժամանակ, ասենք մեկը բերում է մի հատ բան, ու հիմա իրանք պիտի որոշեն, արվեստի գործ է, թե արվեստի գործ չի, հասկանում եք, հա։ Իսկապես հետաքրքիր է, ով կարող է ասել, որ սա գործ է կամ ասել սա գործ չի։ Մեկը կարող է երկու հատ փայտ, քրիստոնյաները ինչ արեցին, երկու հատ փայտ իրար մեխեցին, խաչ ասեցին, էս մեր բանն է, հա։ Մա կարող է մեկը տենց անում, մեկը հնարավոր չի որոշել։ Դրա համար էսպես է, եթե մեկը համարում է, որ սա արվեստի գործ է, ինքը արել, ոնց որ այն բանանը բերեց կպցրեց պատին միլիոնով էլ ծախեց հետո, ուրեմն դա արվեստի գործ է։ Մեզ ուրեմն ինչ ամնում անել, կամ հավանել, կամ ասել, խնդրում եմ ջան, շատ ընտիրաբաց հեռուին ձանից։ Ես դա որպես արվեստ չեմ ընդունում։ Վերջացավ գնաց։ Բայց երբ որ բերում են քաղաքում միտեղ դնում են, որ մարդիկ ուզեն, չուզեն պիտի շփվեն, չես կարող մարդկանց կարծիքը հաշվի չառնել, հա։ Էս է խնդիրը, եւ շատ ուրախ եմ, որ քվեարկեցին ու հանեցին։ Դե ով որ հավանում է, թող տանը իրանց տանը դնի։ Հասկացողները արվեստից, էլի։ Արվեստից հասկացողներ։ Այստեղ էլ է որակավորում տալիս, էլի։ Նայեք, դուք ասում եք ժամանակակից արվեստ, բայց ժամանակակից արվեստում ինչ ուզում են թող անեն, մոդեռնիզմը, ինչա, նոր ժամանակներ, բայց սա ոչ էքսպո ցուցադրություն էր, ոչ բան, սա դպրոցին նվեր էր, որ Սևակի անվան դպրոցը իր ծննդավայրում եւ արձանը, որը մեղմ ասած աղավաղում էր իր, հա, բան չի, էլի թանգարանային նմուշ չի, որ տանեցնես թանգարան, ասես այ այսպես են նաև պատկերացրել Սևակին, չնայած այնտեղ պատկերացնելու բանը չկար առանձնապես։ Համաշխարհային հրճակ ունեցող, այ եղբայր, այ սիրելիս, համաշխարհային հրճակ կարող ունենա ու շատ ախմախ մի գործ անի։ Հասկացեք, այդ հրճակը չի նշանակում, որ իր բոլոր աշխատանքները լավն են կամ վաղը դեռ ինչ-որ պիտի անելու։ Շեքսպիրը, Ուիլյամ Շեքսպիրը սոնատներ ունի, որ կարդում ես ոնց որ դպրոցական երեխան է գրել։ Հետո որ նայում ես կենսագրությունը, փողեր պես բաներ 3 տեղ խոստանում էր, արագ գրում, բաժանում էր, փողը հավաքում էր։ Բայց այդ չի նշանակում, որ լավ գործ է գրել։ Պուշկինը։ Ստապվեք էլի, հա, այմարդ։ Համբավներին հերիքա հավատակ ու տրվեք 8 տարի ռադիոյում մենք նաև այս թեմաներին շատ հաճախ ենք էլի անդրադառնում, որ ամեն ինչը անվան շուրջ է ծավալվում, էլի, եթե սա այս քանդակը եթե աներ մեր հարևան օրինակ Պողոսիկը, կասեին ախմախ լակոտ, էս ինչ ես արել, էս սիրուն մարդուն, էս տաղանդավոր հայորդուն թու քո իրադ մանը, ու մեկը կտան բան, բայց որ Պողոսյանն է, մի անգամից էս պիտակավորումը էլի ինչ Արժես ինչու, Ռաֆայել, որտեվ այդպես հեշտ է, որտեվ ինքը չի կարող մտածի, որ նա լավ, որը վատ։ Իրան պետք է ասել, այս սա աշխարհահռչակ բանն է, սա համաշխարհային ճանաչում ունեցող նկարիչն է։ Ուրեմն լավն է, հա։ Որտեվ ինքն իրան, ինքը չունի այդ կարողությունը, էլի, որ այո։ Դե Սիրելիներ, այս խորհուրդ էլի ինձնից ձեզ ցանկացած արվեստի գործ։ Եթե դուրները չի գալիս, તો ով ուզում է արած, դուր չի գալիս ու վերջ, մերժեք ու անցեք առաջ։ Ոչ մի անվան դիմաց մի բան եղեք, հա։ Դա ձեր իրավունքն է, վերջի վերջ։ Դա ոնց է, որպես մարդ, որպես ազատ մարդ, հա։ Գնանք առաջ մեր լրահոսին Արադաց։ Հավես են թողնում, որ այմար մանավանդեստիկինները, որ վաշեն չեն։ Չէ, բայց դուր եկավ, գիտես ինչ է, հարց դրեցին on-line, քննարկեցին, հա, բայց տեղադրելուց առաջ է կարելի է անել, չէ՞, մարդկանց հարցնել, ձեր գյուղում, ձեր դպրոցում, սես բան ենք, երեխեք ջան, մի հատ ծնողներ, ժողովուրդ, մի հատ կարծիք արտահայտեք, հասկանանք, որ այս աղմուկը բանը չլինի։ Որտե մեր ժողովուրդն էլ դե առիթ է, չէ՞, քննարկելու, գնաց եւ այլն, էլ Թոքմաջանի որ կոմենտները կարդաց, ինչեր են գրել, բավական արագ եղավ էս ամեն ինչ էլ, էս քվեարկությունն ու բանը եւ ժողովուրդը հաղթեց, կեցե ժողովուրդը։ Հաղթեց ժողովուրդը։ Ճաշակ չունի ժողովուրդը, դուք չունեք ճաշակը։ Դրական դպրոցի 80%-ը, ասելա պիտի հեռացվի, ավելի քան 80%-ը։ Տեղեկացնում ենք, որ ամփոփվել է Թոքմաջանի քանդակի հեռացման վերաբերյալ անցկացված հարցման արդյունքները, շնորհակալություն Ազատ Հայաստանը մասնակցած բոլոր անձանց։
Ներվզին մի փաթաթեք ոչ մի բան որ մենք չենք սիրում։ Տեսանյութ էին անգամ հրապարակել, երեխաները, ուսուցիչները շատերը վախենում էին արտահայտվել, որ ասում են, տեսել ես, ասում է գեղեցիկ է, դուրդ գալիս է, ասում է այնպես Սովոր են այդ խեղճերը, որ պիտի գովես միշտ գովես, այն էլ նվերաբերել, քանտի քանդակագործ դրելա, ոնց ասես լավը չի այն։ Բայց ասեց ժողովրդի իր խոսքը կարևորը դա է։ Բայց ամենասարսափելին էս պատմության մեջ մինչև բացման իր ճառն է, YouTube-ում կա։ Ում ճառը։ Քանդակագործի, որ տարել էր նվիրելու։ Հələ փակած է, հələ գլխներից գալիքը չգիտենք։ Ինձ թվաց հեսա Դավթի արձանն է բացելու Միքելանջելոն անդադակտված։ Պատմեց, խոսած, այստեղ մնա զանգերը բացեցին, ընդ տխուր էս ինչ վիճակ։ Գիտես իմ մոտ ինչ տպարություն ամ թորը արձանը ընկելա, մի մասից կոտրվելա, ուզեցելա հետ կպցնի, բան տես մտածելա թափեմ, չթափեմ, ասա Ուրեմն ես չգիտեի, որ Տիգրան Մեծի արձանն էլ է ինքը քանդակի, մի առանձնապես հաջող արձանը էդի չի, բան ընդ Ես այսօր որ Վիկիպեդիայում կարդաց այդ արձանը ցույց տվեց Տիգրան Մեծի, իմ մոտ տես տպարություն, ոնց որ էսի մակետն ա եղել։ Այս փորձը արեստեղ, հետո այս փորձը մի քիչ դիմագծերը բանը փոխել է, դարձել է շատ վատ է։ Հա ձերքը, այդ աչքը, բան, քիթը, էլի մարդուն կարելի է տարբեր ձև պատկերացնել, բայց մի քիչ էսթետիկ ներկայացնես, էլի մանավանդ դպրոցի բակում։ Հասնելու ենք մի օր այդ հեղափոխությանը, այս արվեստի հեղափոխությունը, հիմա տերտերների հեղափոխությունն է, քանի դեռ քաղաքական էր, հիմա հոգևոր է, հետո մշակութային է դառնալու։ Այս սատի, սա չէ որ բանն է, ինչ որ այս ձեր ասած արցանի հեղինակը եսի մով է, հա հասկացանք։ Մի հատ գերմանական դիցուիկ է այսօր ինձ գրել է մի այսքան էջ։ Ինչպես համարցակվեցիք բանալ անդրադառնալ, ոնց թե ինչպես անդրադառնալ։ Բա ուրեմն ով ինչ գրի բան, ասենք վայ ապրեն սոպուցովը, ոչ մի դեպքում։ Ինչը հավանում ես, ինչը չես հավանում, արտահայտվում ես։ Մարտիկան 20%-ը հավանել է արձանը։ Մենք այդ մարդկանց խի չենք քննադատում, չենք ասում, վայ ինչպես եք համարցակվել հավանել։ Չէ։ Okay, հավանել են այդ մարտիկ։ 80-ը չի հավանել, 20-ը հավանել է, վերջ։ Կեցե դեմոկրատիան։ Ay Kezban. Evet. Arsanı kırıyor. İnanma vay gide. Դրա համար էլ Լևոն Թոքմաջյանն է քանդակագործ, իսկ մենք ամենքս մեր գործին ենք, վայ, խեղճ մարդը, վայ, մենք եւ կարծես թե արվեստից, նկարչությունից ու քանդակներից շատ բան չենք հասկանում։ Եթե հասկանայինք, ստորև վերված արվեստի գործերի համաշխարհային ռճակի գաղտնիքն էլ կհասկանայինք։ Վայ, տիկինան, այս ինչ հեռատեսեք դուք, վայ, այդ ինչ խորքերն եք տեսնում մարդու հոգու եւ արվեստի պատմության, Նարա Ասլանյան ասում է 20%-ն է ազգուտագու բարեկամ կլինի երևի։ Ես պիտի ասեի, էլի ասի չվանանեմ, կամ այմար դե ինչ ուզում եք գրեք ասել են, բան, ոչ էլ տեսել են արձանը, այդ որտեղ տեսնողը դա չի կարող հավանել, ես չեմ պատկերացնում, էլի մեկը, բացի մեր հարգարժան առաջին տեխնոջից իհարկե։ Իսկ եթե օրինակ ես այդ Աննային տեքստ կանեի, էլի գբերեի գտնեի տենց արձաններ առանց անունը ասելու էլի, հա։ Հիմա այդ որ չիմանար Թոքմաջյանը քանդակ է պիտի կանգներ, ես էստեղ այնտեղ խոր բաներ եմ տեսում, չէ, իհարկե չէ, դա տարեք տապեք, բայց Էսի թուրքերն են քանդակը բերել մեր բղծում են մեր մեծերին տենց հոդվածներով հանդես կգային, չէ, աղավաղում են չընդհատվենք գովազդով։ Մի հատ է Սուրբ Պատարագի թեման էլ նոր էլի է Սուրբ Պատարագին ամենայն հայաց կաթողիկոսի եւ թեմակալ առաջնորդների անունների զեղչման հակականոնական գործընթացները շարունակվում են Մայրաթորը հոդվածը այսօր հրապարակել բնականաբար դատապարտելով եւ քննադատելով Սուրբ Պատարագի ժամանակ եպիսկոպոսների եւ թեմակալ առաջնորդների եպիսկոպոսի անունների հիշատակությունները ունեն հիմնական եւ շատ կարեւոր նշանակություններ եւ ասում դրանց զեղչելը բան է, հա, դատապարտելի է։ Պատարագչի կողմից եպիսկոպոսների անունների կամայական կամ դիտավորյալ զեղչումը ոչ միայն ընդհանրական եկեղեցում դարերի ընթացքում ամրագրված տեսական կանոնի հակառակն է,
այլ աղավաղում է պատարագի խորհրդի ամբողջական ընկալումը։ Հիշյալ անունների հիշատակումը Սուրբ Պատարագի ժամանակ համախմբված եկեղեցին դարձնում է առաքելական եկեղեցու ընտրական մաս։ Պատարագչի կողմից եպիսկոպոսների եւ առաջնորդների անունների զեղչումը նշանակում է 3 կետ են գրել. Պատարագչի եկեղեցականը կասկածի տակ է դնում ուղափառ հավատքի վրա մատուցող Սուրբ Պատարագը, իրեն դուրս է դնում եկեղեցական միությունից եւ մերժում է եկեղեցու առաջնորդի անվերապահ իշխանությունը։ Գնացեք մտածեք։ Ես ինչ ասացին։ Իսկականից որ Դե ախր դες ի՞նչն է զարմանալի, որ ասում է մերժում է ավանդույթներն ու ընդունված կարգը, բայց այդ մարդկանց են մեղադրում կարգը տապալելու մեջ, չէ՞։ Առաջին այսօր առավոտ երևի 20 րոպե առաջ բաներ ուղարկել մեկը, անը չեմ ուզում տալ, մեր հայտնի դերասաններից է, սենց ասում։ Արա ես չեմ հասկա, հենց տենց, չեմ արա։ Արա ուրախ չեք, որ ձեր բանը ասում է, Որցա ասում արա, չեմ ջոգում, դուք ուրախ չեք ասում։ Շատ ուրախ ենք եղբայր, ոնց է, երջանիկ եք այդ կապակցությամբ, բայց մենք ինչ անենք էլի, Չէ, քանի որ դա շատ հայտնի Սա շատ ես չեմ հավատում դրան ասում, այ մարդ, ոնց կարելի է չուրախանալ, որ քո Սուրբ Հայրը հոգևոր որ երթումա տվել բանի, չէ, ու ներ իշխանությանը մեղադրում ասում է ի տարբերություն ձեզ ինքը որց տղա է, շատ կարևոր բան է։ Էնի քաղաքական գործիչը, այն կուսակրոն քահանա են միապետ են ինչ ոնց է կոչվում։ Լավ, կարելի է այսքան ախելք լինել, ես չեմ բակը։ Ես մտածում եմ, որ ուրեմն բան է, վճարված աշխատանք է, էլի որտեղ դժվար էլի այդքան հասարակ ինտելեկտ չունենաս, այսքանը հասկա իրարից տարբեր ես, էլի ինչ արժան տղամարդի չանշանակում եկեղեցական, էլի։ Դա շատ հայտնի տեսանյութ է եւ ամբողջ համացածում ողողված է, ես էլի ձերպես Նորա, հայ երևի, ես առավոտ չեմ տա, հա, այդ անունը չեմ տա, ըստ շրջանառող լուրերի էլի ես փաստեր չունեմ ձեռքից, բայց քանի որ ինքն էլ է խոստովանել, որ ինքը գամբլինգի շատ sense նվիրյալ է եղել իր ասելով հետաքանքն է բան, բայց ըստ շշուկների իր պարտքերը մարում է այդ չարախոսությամբ։ Այդ ըստ հա վիճակագրության որքանով է ճիշտ, որքանով է սուտ, դա թողնում են արդեն պատկան մարմիններին, իսկ մենք ընթանում ենք գովազդային դաթարի, լսենք մեր հարգելի գովազդի մեր ընկերներին, մեր գործընկերներին մատուցած ծառայությունների մասին եւ վերադառնանք 6 րոպեից բարեկամներ, հեռու չգնաք։ Դեմ դիմաց Ռաֆայելի եւ Դերենիկի հետ Լոս Անջելեսի հայկական ամենալսելի թոք շոու հայերի ամենասիրելի ռադիոկայան Դեմ դիմաց Ռաֆայելի եւ Դերենիկի հետ Մենք եկանք հարգելի բարեկամներ, բարի օր, բարի լույս, բարի երեկո, բոլորին, Դերենիկը եւ Ռաֆայելը ուղիղ եթերում աշխատում են ձեզ համար դեմ դիմաց FM 107.5 HD3 լայքերը, ընկերներ, subscribe եղեք, share արեք մեր Facebook-յան հրապարակումները, YouTube-յան հրապարակումները, իսկ ովքեր մեքենաներում են լսում, բարի վայելում։ Այս սպանությունը չէ բանում Գյումրիում այ մարդ։ Այս լրիվ, Այստեղ արդեն ես բան եմ անում, էլի որ դի կառավարությունը սրանով զբաղվի, որտեղ որ պատմությունը կարդում եք, ուրեմն ասեմ, Գյումրու Կարեն Դեմիրճյան 37 տանը 37-ամյա նարեկ այնտենց էլ գրած է։ Ինչպես է սպանել ծնողներին 64 տարեկան Սայադին եւ 63 տարեկան Նազելին։ Երեխան ասում են փոքր ժամանակ նորմալ է եղել զինծառայության տարիներին հոգեկան առողջության հետ կապված խնդիրներ են ի հայտ եկել։ Պատմում են, որ այդ տարիներին նաև ծառայակից ընկերոջը սպանելու փորձ է արել տղան։ Այս մեկ սպանելու փորձ։ Տարիներ առաջ նաև ծնողներին է փորձել սպանել, էս էլ երկու։ Տղան տևական ժամանակ հաշվառված է եղել հոգեբուժական կենտրոններից մեկում եւ բուժում է ստացել, տուներ վերադարձել վերջերս։ Ինչու եւ ինչ հանգամանքներում կարող է սպանությունը տեղի ունեցածներ հարևանները չեն պատկերացնում։ Ձայներ են լսել սպանվածների տնից, թե ոչ պատասխան չունեն։ Սպանված մայրը Նազելին Գյումրու է անվան ինչ-որ պոլիկլինիկայի ընտանեկան բժիշկներից է, նաև հերթապահում էր եւ այլն քույրն ուներ ամուսնացած են։ Ծնողներից սպանելուց հետո տղան ոչ միտեղ չի փախել։ Այս այլ է հոգեկան բանի նշան խանգարման։ Մեզ մոտ զրույցում մեր
հետ զրուցում տարածքում հավաքված մարդիկ ասում են, երկրորդ հարկում է եղել տնային հագուստով, բարձր երաժշտություն է միացրել եւ պատուհանից հետեւել դրսում կատարվող իրադարձություններին ու իրավապահների գործողություններին։ Սա ուղղակի բայց մի կերպ պիտի պահեին այդ մարդը, թե երկու անգամ արդեն մահափորձը արել արդեն հասարակության համար էլի, պիտի արդեն առանձնացվեր։ Ահա բաներ կային, վարկածներ կան էլի, որ մարդը adekvat չի, ու սա բարբերաբար շրջանառության մեջ է իրոք պատկան մարմինները պիտի ուշադրություն դարձնեն, որ sense ողբերգություն չլինի, եթե մի քանի անգամ արդեն երկու անգամ արդեն կամ արդեն հերիքա որ բան անեն էլի ճիշտ պիտի բան անեն դիագնոզային հիվանդություն եւ ասեն այս մարդը հասարակության համար վտանգ է ներկայացնում բայց դե արի տես որ վճարեցին ծնողները վատ այն է որ Հայաստանում շատերն են այդպես մտածում այսօր ենք հասել ափսոսանք է հայտնում Լուսի Ակոբյանը մեկնաբանություններում։ Դե ունենք հասել, բոլորն էլ ունեն էլ իրենց խելագարները եւ հոգեկան հիվանդները, այստեղ ես ոչ մի արտառուցման չեմ տեսնում։ Խանգարում են մարդիկ, գործնում են դատողություն, այնելով գիտի ինչ բան ծնողներին են սպանել, լրիվ արդեն բան ա եղել էլի։ Դե որ հասանք այս զանցանքներին, այսօր աննախադեպ քանակի հերոին տեսակի թմրամիջոցի փորձ է կանխվել Հայաստանի Հանրապետությունում, բարեկամներ, պատմության մեջ ես այսքան տարի լուրերում եմ աշխատում, sense բան չեմ լսել 161 կիլոգրամ հերոին Հայաստանի Հանրապետությունում քիչ առաջ ազգային անվտանգության ծառայությունը Թուրքիայի քաղաքացի էր, չէ՞ կարծեմ։ Ուրեմն ագարակ սահմանային անցակետում, պետական սահմանի ցամաքային անցման կետում մաքսային սպասարկման հսկողության վարչության աշխատակիցները ռենտգեն սարքավորման միջոցով մաքսային զննության են ենթարկել Իրանի Իսլամական Հանրապետությունից Հայաստանի Հանրապետություն ժամանած բեռնատար ավտոմեքենան եւ կցորդը, որի արդյունքում կասկածներ են առաջացել Թուրքիայի Հանրապետության քաղաքացու կողմից շահագործվող բեռնատարի կցորդի արչեւի մասում գաղտնարանի արկայության վերաբերյալ։ Ըստ աղբյուրի տեղեկությունների փոխանցվել է ՊԵԿ մաքսանենգության դեմ պայքարի վարչության աշխատակիցներին գործը, որից հետո պետական սահմանի ցամաքային կետում հսկողության վարչության աշխատակիցների հետ համատեղ օգտագործելով տեխնիկական միջոցներ իրականացվել է բեռնատար մեքենայի կցորդի զննությունը։ Մաքսային զննման արդյունքում նշված բեռնատարի կցորդին նախապես պատրաստված գաղտնարանում հայտնաբերվել է 161 կիլոգրամ ընդհանուր քաշով 322 հատ թափանցիկ ինքնակպչուն ժապավեններով փաթաթված սև փաթեթներ լցված հերոին տեսակի թմրամիջոցով։ Թմրամիջոցի մաքսանենգության կատարման անմիջական ծագած հնարավոր արկայության ձերբակալությամբ Թուրքիայի Հանրապետության քաղաքացի ԱԱ-ն քննչական կոմիտեի Սյունիքի մարզի վարչություն է տեղափոխվել, մնացած էական չտեղոդվածներ ագրած եւ այլն։ Հիմա ներկա պահին ՊԵԿ մաքսային ծառայությունների եւ քննչական կոմիտեի աշխատակիցների կողմից ձեռնարկվում են լայնածավալ քննչական օպերատիվ հետախուզական միջոցառումներ, թմրամիջոցները ՀՀ տարածքում տեղափոխումը կազմակերպող իրական անձանց ինքնությունը պարզելու ուղղությամբ պատվեր է եղել Հայաստանում պիտի իրացվեր, դուրս պիտի գար, ինչ պիտի աներ, այս ամենը։ Հայաստանում 160 կիլոն ոնց կիրացնես, դա գիտես ինչ բան է, դոզա է։ Դե հաշվի առնելով Դա հաստատ երևի ստեղից ուրիշ տեղ էր գնալու Իրան, երևույթին, ես տենց եմ մտածում։ Այդքան 160 կիլոգրամ կատակ եք անում այման։ Սել մեր շան, ընդհանրապես արդարության համար, բայց դες ինչ պիտի ասեմ, որ եթերներում որ ասում էինք գալիս են բակեր, խոտերի մեջ բաներ են ման գալիս, թմրանյութեր, բան, որ շատ տարածված էր, համենայնիպես մեր տարածքում ակնհայտ այդ մարդիկ, եթե չասեն վերացել են, ապա գոնե թիվը նվազել է։ Օր չկար, որ պատուհանից մանավանդ վաղ առավոտյան չնայիր ու չտեսնեիր ինչ որ կասկածելի վարկագծով տղամարդկանց, ովքեր փայտները ձեռքներին խոտերի մեջ ինչ-որ բան են ման գալի, տևական ժամանակ է, չեն նկատվում։ Ինչն է պատճառը, տեղն են փոխել, location-ն են փոխել, ձևն են փոխել, ուզում եմ հավատալ, որ թիվը նվազել է, բայց մի քիչ հավատս չի գալիս այդ առումով։
Ծնողները աշխատում են թաքցնել ընտանիքի անդամի հոգեկան հիվանդությունը, վերջում իրենք էլ տուժում են։ Էդ էլ կա, այո։ Հիլդա Ալավերդյանի կարծիքն է սա։ Այո, բայց Հիլդա ջան, գիտեք ինչն է հարցը, ծնողները մասնագետ չեն, էլի, իրենք բնականաբար դիտակցեն, բայց այդ մասնագետները, որ հիվանդանոցում ա եղել, զննել են, քննել են, պատմությունը գիտեն, որ ինչ արել, իրենք պիտի դա անեն, ոչ թե ծնողները, խեղճ ծնողները ինչ անեն։ Այստեղ էլի մեկնաբանություններն եմ ընթերցում։ Սիրանուշ Ստեփանյանը ասում է, պարոն Դերենիկ, փիլիսոփայություն է սովորում առաջին տիկինը, ու սմայլիկները դրել նկատի ունենալով, որ մեկնաբանությունը փիլիսոփայական տար է պարունակում։ Ախր կյանքս ինչ ուզում ա պարունակի, բայց it doesn't make sense, էլի, ոնց ասեմ, դա։ Ժաննա Վիրաբյանը վրիպակ է եղել մեկնաբանության մեջ, բարի օր ձեզ, բարի օդ ձեզ գրել է, բայց դե օդն էլ թո բարի լինի, ինչ արած, թո օդն էլ բարի լինի, Երևանում որ հաստատ դրա կարիքը կա։ Ես համամիտ եմ պարոն Դերենիկի հետ, Կարինե Հովսեփյան, զարմանում ես քրիստոնյա երկրում այդ անճորնի պարկած կնոջ արձանը հետաքրքիր է, ով է մտածել, ով է հեղինակը։ Այս լերի բաններ էլի, այդ բարի բաններ, սերուցքներ էլի խմորեղենի վրա։ Հարգարժանս, ինչ կապ ունի քրիստոնյա, ոչ քրիստոնյա, արվեստի ամբողջ բանը դրա մեջ է, որ ինքը նման սահմաններ չի ճանաչում, հասկանում եք, եւ մեզ բոլորիս միացնում է արվեստը։ Հիմա որ Միքելանջելոյի քարձանը նայում ես կամ Լեոնարդոյի նկարը, դու ես գիտեմ ինքը ինչ էր, կրոնի ուներ, չուներ, ինչ էր, գեյ էին երկուսն էլ իդեպ էլ ասեմ։ Բայց բոլորովին չի այդ արգում դա, բոլորովին։ Իր գործն այնց է տարկրում, գործն է անմա, լավ իմացեք։ Որ այդ բոլոր հենց այդ ամբողջ արվեստի բանը ինչումն է, այդ սահմանները անցնում ազգություն, պատկանելիություն, հավատ, չկա դրանց մոտ, էսա։ Դա ինչ լավ ազատություն, թե ամենքս մնայ մուսուլմանը մնար, իրա մուսուլմական քրիստոնյան, իրա բանը տենց կռվենք անընդհատ իրար հետ։ Երիք այնքան կռվեցին, քանի 100-ամյակա կռվում ենք, էլի։ Միքչել հանգիստ ապրենք, այո, հանգիստ ապրենք եւ այս ինչ ասեցին, Մոնիկա Բելուչին է բաժանվում, sense բան կլինի։ Չէ, այ ասա մեր կնոջ արցանը։ Ահա, այս ինչ ասեցին։ Մոնիկա Բելուչին եւ Թիմ Բարթոնը հայտարարել են բաժանման մասին։ Վայ։ Համատեղ հայտարարության մեջ նրանք նշել են, որ ավարտում են իրենց սիրավեպը։ Մեծ հարգանքով միմյանց նկատմամբ խորը մտահոգություններով սակայն հեռանում են։ Մոնիկա Բելուչին պաշտոնապես հայտարարել։ Ես խորը մտահոգությամբ ոնց են հերսեն զնում։ Սևակի հարցանի պես։ Այդ խորը մտահոգություն։ Ոնց են չափում։ Ես չգիտեմ, որ իմանում եմ, որ խորն է բանը, էլի ասիկա։ Շատ վատ է։ Մոնիկա Բելուչին պաշտոնապես հայտարարել ռեժիսորի հետ իր սիրավեպի մասին դեռ 23 թվականի ոնց 2 տարի էին իրար հետ, հա, դե ոչինչ, կդիմանա հերիքայլի։ Դրանց ավելի։ Դուք անկուշ չեք, այան աստվածներ։ Այո, իսկ այստեղ բան եմ մի րոպե։ Իսկ Միացյալ Նահանգների դատարանը արգելել է Մերլին Մոնրոյի վերջին առանձնատան քանդումը, դե վաճառել էին, հիշում եք, օրեր առաջ ասացին, որ հաջորդ տարան վաճառեցին բան, դատարանը արգելել է Մերլին Մոնրոյի վերջին բնակավայրի քանդումը, Bloomberg-ն է գրում, նրա սեփականատերը փորձում էր վերացնել անշարժ գույքի պաշտպանված լինելու կարգավիճակը տարածքը զարգացնելու համար, սակայն դատարանը որոշել է Լոս Անջելեսի իշխանությունները իրավունք ունեն դերասանուհու տունը ճանաչել որպես պատմական հուշարձան։ Այնպես որ այդ դատավորները ինչի համար են, չէ՞, որ այդ վեճերը բան են անում, էլի լուծում են, իրավունք ունի, վերջացավ։ Մենք ունենք, բայց դիտարկիր էլի տենց դերասանուհու տունը ուզում են պահեն, թող պահեն, այսինքն դե Golden Age-ի մեջ էր դրա համար այդ ոսկե ժամանակաշրջան դերա հիմա օրինակ ներկայիս էլի շատ հայտնի դերասանուհու տուն արդյոք որպես historical building-ը ճանաչեն դժվար չեմ կարող բայց ոսկե ժամանակաշրջանի դերասանուհի էր երևի դա ասենք այնտեղ Էլիզաբեթ Թեյլոր բան Չէ, Մերլին Մոնրոն մի ուրիշ բան ունի, մի տեսակ ինքը կինոից դուրս էր, էլի, իր էությունը, իր ամեն ինչը, ես հիշում եմ, նման երիտասարդ չկար այդ տարիքում, որ սիրահարված չլներ իր վրա, լուրջ եմ ասում, ինչ որ ձև, այդ ախր
այդ գլամուր, որ ասում են, չէ, այդ Իրանից սկսեց, մինչև այդ բաները չկային, եւ հետո այն վաղ հեռուստատեսությունը տենց զարգացած չէր, բան չէր, կինոներ ամբողջ, էկրանի վրա որ այդ գեղեցկությունը տեսնում էի Ռաֆայել, պատկերացրեք վեր հայկական նամուս կինոն ես նայել պատվի համար, տենց, մեկ էլ Մերլին Մոնրոյն ես տեսնում էլի։ Հիմա էլ շատ բան չի փոխվել, որովհետեւ բա ոնց չէ սիրահարվի։ Չէ, այն ժամանակ դե որ ասում են այդ բարկալիա սեքս կուրկ, հիմա այդ էր էլի։ Աչքերի մեջ մի տեսակ բան կար, ջերմություն կար, բանանող էլի, օй։ Մի հատ հայերը մի հատ երգ ունենք, աչքերումդ այնքան սեր կա, այնքան կա, որ ուշքի չեմ գա։ Օй դի շատ վտանգավոր։ Կամ տեսավ էլ ուշքի չի գա։ Չէ, բացի այդ ասեք Մերլին Մոնրո, քանի պրեզիդենտի ձակ ունես դու, աղա ես, բայց բավոնց բատակից արել ինչ արել է։ Ախր հավատացեք էլի, դժբախտ կյանքով էր ապրում։ Այսինքն դե քանի տուն քանդեց։ Ինքը իրան դժբախտ էր զգում Ռաֆայել։ Անընդհատ դեպրեսիայի մեջ, դեղեր էր խմում, թվում է թե այ մարդ փող ունես, ճանաչում ունես, բոլորը ոտի տակ են, հա։ Պրեզիդենտն է ոտի տակ։ Չէ, ինքը գնում է դեղա խմում, հասկան որ քնի դեպրեսիայի։ Birthday Mr. President։ Դա անելու բան էր այախ ջան։ Հա բայց պրեզիդենտն էլ պրեզիդենտ էր էլի, էդ էլ եկեք։ Տեսանք նրա վերջն էլ բարի չէր, նրա վերջն է բարի չէր։ Ովքեր չեն հասկանում, Քենեդու սիրուհիներ, ընկերներ։ Դե ասում են, հա։ Չասում են, որ մեմուարներ կա, բաներ կա, նա այդ է։ Իսկապես ցնցող էր, որ այդ բանի նախագահի կինը էլի նախագահներից խոսեցինք, էլի CIA միացավ FBI CIA։ Դերին կապի մեջ եք։ Ես իրոք էլ չգիտեմ, սա զուգադիպություն չի կարա լինի, ընկերներ։ Սա զուգադիպություն չի կարա լինի, անջատվեց էլի դերինքի կապը։ Ամեն անգամ հենց մենք խոսում ենք ԱՄՆ նախագահի մասին, կապը անջատվում է։ Այ քեզ հետո ասում են, սպես է, հետո ասում են ռուսները, բան են անում, ամեն տեղ նույնն է, ամենը նույնն է։ Լավ, քանի որ եթերային ժամանակն է ավարտվեց, լա, այ քեզ բան, ամեն անգամ, չէ՞, հավատալիում ռադիոլսողները կփաստեն, ամեն անգամ մենք այս դիպվածին ենք հառնում, հարգելիներս, ամեն տեղ շպիանաժ։ Դե, թող լսեն, թող միանա լրտեսությունը, մենք որևէ վատ բան չենք անում, որևէ հակապետական ու հակաօրինական բան չենք անում, մենք քննարկում ենք այն, ինչ եղել է, մեծ հաշվով եւ փորձում ենք կանխագուշակել ինչ կլինի պատմությունից դասեր քաղելով։ Շնորհակալ ենք բոլորին, ովքեր լսեցին FM-ով, շնորհակալ ենք ովքեր լսեցին application-ով, հավելվածով, ովքեր դիտեցին մեզ Facebook-ով եւ YouTube-ով, բաժանորդագրվեք ալիքներին, լայք սեղմեք եւ իհարկե ովքեր միացան գաղտնալսելու մեզ։ Okay? Բարև ձեզ բարեկամներ, նաեւ ձեզ։ Մեր գործընկերներից ենք շնորհակալ, որ մեր կողքին են, մեզ հետ են եւ մեր համագործակցության շնորհիվ է, որ գրեթե անհնարինը դառնում է հնարավոր։ Գլխավոր, հովանավոր, գլխավոր գործընկերը Սևան Meat Market եւ Սևան Meat and Fish Market 25 տարվա պատմություն, 25 տարի համայնքում բարի անբավայլող հաստատություններ 1037 East Broadway 1315 East Colorado Street, եթե ծովամթերք եւ մսամթերք, ապա միայն մեկ անուն Սևան։ Շնորհակալ ենք հավատարիմ գործընկերության համար։ Էստոնական շրջանում բարեկամներ այցելեք, գնեք ծովամթերքը, մսամթերքը, պատրաստվեք տոներին, Christmas, New Year եւ հայկական Սուրբ Ծնունդը, մի խոսքով, ամեն ինչ ձեզ համար է։ Level ռեստորան եւ lounge Glendale-ում հրաշալի վայր լավ ժամանցի գործնական հանդիպումների, ինչու՞ չէ, լանչի համար, բոլոր պայմանները ստեղծված են լավ ժամանցի համար, անգամ բաց տարածք, patio, hookah lounge, ալկոհոլի տեսականի, համեղ խորտիկներ եւ արդեն բիլիարդի սիրահարներ, Level ռեստորան եւ lounge-ը աշխատում է մինչեւ ուշ գիշեր, այցելեք։ Իսկ Vivaldi Catering ծառայությունը որպես catering-ի առաջատար ընկերություն ամենավորակյալ, ամենահամեղ խորտիկները, ամենահարմար գներով, թարմացված մենյուով առաջարկում է ձեզ 707 771 7771 հեռախոսահամարով զանգահարեք, պատվիրեք,
Տոնական շրջանում Վիվալդին կազմակերպել է անակնկալներ, ինչ նոր տարի առանց անակնկալների, պատվիրելու դեպքում բազմաթիվ նվերներ են ձեզ սպասվում, անգամ վերջին սերնդի iPhone-ը, այնպես որ Vivaldi Catering 707 771 7771 Lemon Law Boulevard Իրավաբանական գրասենյակը իր հմուտ թիմով եւս մեր կողքին է, ունեք 20 թվականի կամ ավելի նոր լիսարած մեքենախնդիրներ է տալիս, հոգնել եք դիլերշիփ գնալուց, խնդիրների լուծումներ տալուց, վստահեք մեր պրոֆեսիոնալ թիմին, զանգարեք 818 319 3194, բոլոր հարցերը կլուծենք, մեքենան կծառայի ձեզ, այլ ոչ թե դուք մեքենային, վստահեք մեր երկարամյա փորձառությանը, Lemon Law Boulevard Իսկ ահա LA Smart Blinds-ը մեր վստահելի գործընկերների շարքում ներկայացնում է նորություններ, իհարկե այնտեղ vertical blinds, զիբրաներ, pergola patio-ներ, որոնք մեծ պահանջարկ են վայելում, արդեն LA Smart Blinds-ը առաջարկում է նաև butterfly շերտավարակույներ, որոնք լույսի հետ լավ կապ են պահում, ավելի բազմաֆունկցիոնալ են, ավելի գեղեցիկ տեսք ունեն, զիբրայի ֆունկցիայի պես են աշխատում, բայց ներքևի ձողը չի պտտվում, այլ անշարժ է։ Ինչի մասին է խոսքը, զանգահարեք 818 281 8136 եւ LA Smart Blinds-ի պրոֆեսիոնալ թիմը մանրամասն կբացատրի եւ կներկայացնի այս նորությունը ձեզ համար։ LA Smart Blinds ոլորտի առաջատարը։ Little Paris Boutique 44 տարվա հեղինակությամբ եւս մեր գործընկերն է, վստահելի գործընկերն է, 13521 Sherman-Way հասցեում գործունեություն է ծավալում, տոնական այս շրջանում Little Paris-ը բաց է ամեն օր, այցելեք տոնական գնումների, նվերների, անակնկալների, ձեռք բերեք ցանկացած ապրանք եւ մյուսը ստացեք կես գնով։ Little Paris հայ ընտանիքների լավագույն առևտրի կենտրոն։ Ժաննա Գրիգորյանին ենք շնորհակալություն հայտնում մեր կողքին լինելու համար, աջակցելու համար։ Ժաննա Գրիգորյանը տրամադրում է հուսալի աջակցություն իրավական հարցերում եւ ոչ միայն հիվանդության թոշակ, կենսաթոշակ, կարճաժամկետ կամ մշտական, նահանգային թոշակ, եթե անգամ չունեք կարգավիճակ, խնամքի աջակցության կամ ժամերի ավելացման դիմումներ, քաղաքացիության քննությունից ազատման ձևաչափ բժշկական ցուցումով, աշխատանքի իրավունք, Medicare, մի խոսքով Ժաննա Գրիգորյանը պայքարում է ձեր իրավունքների համար, անվճար խորհրդատվության համար զանգարեք 818 287 1369 Եվ վերջում իհարկե Claims Assist պրոֆեսիոնալների թիմը մեր կողքին է, Կարո Աճեմյանի գլխավորությամբ, եթե ձեր տունը, բնակարանը, կոմերցիոն տարածքը տուժել է անձրևից, ջրից, մոխրուց, փոշուց, գողերից կապ չունի ինչից, վստահ եղեք, որ Claims Assist-ը ինշուրանսների հետ համառ պայքարի արդյունքում կստանա մաքսիմալ փոխհատուցում ձեզ համար եւ դուք որևէ բան չեք վճարելու 818 538 35 78 Կարո Աճեմյան, շնորհակալություն, որ մեզ հետ եք։ Ես գնում եմ հիմա պատրաստվեմ AM/PM հաղորդմանը, այսօր մենք ուղիղ եթերում ենք մոտավորապես 45 րոպեից, այսօր շատ զբաղված օր է։ Այսօր այո, հեռուստատեսություն, նկարանում, միջազգային լրահոս, եղանակի տեսություն, դեմ դիմաց հանդիպումը, AM/PM հաղորդաշարը, ել չեմ ասում մնացած գործողությունները, մի խոսքով աշխատում ենք սիրով ձեզ համար, բաժանորդագրվեք նաև FIB-ին, մեր գործընկերոջը, եւ եթե ասեք, որ FIB-ին, որ նույն ինքը Moidom TV-ն էր, 13 տարվա, հիմա մեծացել են, անունը մի փոքր փոփոխության են ենթարկվել, 888-808-0501, ասեք, որ լսել եք R-Music ռադիոյով կամ ARTN հեռուստաընկերությամբ եւ $20 զեղչ ստացեք սարքավորման ձեռքբերման համար։ Այսքանը այս պահին, մնացեք մեզ հետ, հաջորդիվ մեզ մոտ երկի պրեմիերա է, այո, նոր պրեմիերա է, որից հետո AM/PM-ի շրջանակներում կհանդիպենք եւ կփորձենք կռահել օրվա երգերը։ Բարի, հեռու չգնաք։